Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Օրհնյալ լինի մեր Տերը, սիրելիներ, այսօր սքանչելի տոն է, պայծառակերպության տոնը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի, և տոնի բուն խորհուրդը սա է, որ մենք լսենք Հիսուս Քրիստոսին, ոնց որ Հայրը ասեց, և մենք կարողանանք Աստծո խոսքով պայծառակերպվել, նորոգվել մեղքի, աշխարհի չար գործերից, բարձրանանք և աշխարհի մեջ լուսո ջահերի նման կարողանանք ապրել ու ընթանալ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր սրտիս մեջ դրվեց, որ մի շատ կարևոր թեմայի մասին պետք է խոսենք, քանի որ երբ որ նայում ենք թե մեր ազգին և թե առհասարակ մարդկային պատմությունը, երբ որ երկրները խաղաղության մեջ են լինում, սկսում են տարբեր տեսակի մեղքեր գլուխ բարձրացնել, և երբ որ երկրները պատերազմի անխաղաղության մեջ են լինում, դարձյալ մոլորեսնողներ ու չար զորություններ են սկսում թևածել այդ երկրների մեջ, այդ մարդկանց մեջ։ Դրա համար այսօր խոսելու ենք կախարդությունների, գուշակությունների, չգիտեմ, մեռելահարցության այս բաների մասին, որովհետև այս վերջի ժամանակները նայում ենք, որ մեր ազգի մեջ սկսել են այս տեսակ բաներ բարձրանալ, մարդիկ շուտ մոռանում են կարծես թե Աստծուն, Աստծո արածը մեր կյանքի մեջ, և դարձյալ ընկնելով մարդկային փուճ, դիվային այս սովորությունների կամ այս ճանապարհի վրա կանգնելով, սկսում են քայքայել թե իրենց, թե կողքի մարդկանց։ Ուստի այսօր միասին խոսելու ենք սրա մասին, և Աստծո խոսքից մեկ հատված պետք է կարդանք, սիրելիներ, որ գտնվում է երկրորդ օրենքի գիրք, 18-րդ գլուխ, 9-րդ տնից։ Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Եթե մտնես այն երկիրը, որ Տեր Աստված տալու է քեզ, չյուրացնես այդտեղ ապրող ազգերի գարշելի սովորությունները, ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մեկը, որն իր տղային կամ դստերը կրակով զոհի, կախարդությամ կամ գուշակությամ զբաղվողի, թրչուններին նայելով կանխագուշակումներ անի, մոգություններով զբաղվի, վհուկ կամ մեռելահմա լինի, հոգեհարցությամ զբաղվի, որովհետև տիրոջ համար պիղծ է նա, ով զբաղվում է այսպիսի բաներով։ Այսպիսի գարշելի բաների համար Տերը նրանց վերացնում է քո առջևից, տիրոջը քո Աստծո առջև կատարյալ պետք է լինես, ամեն։ Ուրեմն, ընթերցանությունը, որ կարդացինք հին ուխտից, սիրելիներ, Աստված Իսրայելին պատվերներ ա տալիս, և մենք էլ որպես Աստծո Իսրայել շատ կարևոր ա, որ այս Աստծո հրամանները, խոսքերը մենք զանգ չառնենք, այլ կարևոր ա, որ մենք էլ դաս խաղենք և լսենք մեր տիրոջը։ Եվ տեսնում ենք, որ այդ ժամանակ, սիրելիներ, Տեր Աստված ասում է, երբ որ քեզ տամ այդ երկիրը և շեշտում է այդ երկրները ինչու ա տալու Իսրայելին, որովհետև գարշելի պիղծ բաներով են զբաղվում, և այդ երկիրը պետք ա մաքրվեր և տրվեր Իսրայելին, հա, ասում է, երբ որ մտնես այդ երկիրը, այդ ազգերի գարշելի սովորությունների նման չանես։ Ուրեմն տեսնում ենք, որ այսօր էլ 2022 թվական, սիրելի քույրեր, եղբայրներ, այս գարշելի սովորությունները չի վերացել մեր ազգի մեջից, մեր մեջից, և մեր կողքը մարդիկ կան, որոնք զբաղվում են ճիշտ այս գարշելի սովորություններով։ Չեմ ուզում քննել շարժառիթը, փող վաստակելու համար ա, իրան դուր ա գալիս, սատանայի գերի ա դարձել դրա համար, չեմ ուզում այս տեսանկյունը քննեմ, բայց ուզում ենք մենք այսօր անդրադարձ անենք, որ այդ երևույթները, այդ գարշելի սովորությունները, այդ տեսակ բաներ անողները Աստծո աչքի առաջ պիղծ են, անմաքուր են, Աստծո դուրը չի գալիս, սիրելիներ։ Եվ եթե ես էլ ծառայում եմ իմ Աստծուն, ես էլ սիրում եմ իմ Աստծուն, ուրեմն իր ասած բաները իմ համար էլ պետք ա օրենք լինի։ Ուրեմն ինչից իմ Տերը գարշում ա, զզվում ա, ես էլ պետք ա այդ նույն բանը անեմ, սիրելիներ։ Մի օր հրապարակով քայլում էի, առջևիցս դուրս եկան երկու
գնչուն էր, հա, ցիգանեն ասում, ինչ են ասում, հայերեն գնչու են ասում այդ։ Դրանք մի հատ փուլ է գալիս, այտենց ինչ որ ժամանակ ունեն, լցվում են քաղաքի մեջ ու սկսում են մարդկանց զգուշակություններ անել։ Մեկ երբ որ եկան իմ առջև դուրս եկան, նայեցին դեմքիս, ես մտածեցի որ հեսա գալու են ասեն, «Դայ պագադայ, ռուսերեն են դե խոսում», ասում է՝ «Տուր ես զգուշակեմ»։ Ես չթողեցի խոսան, ասեցի՝ «Ստոպ», ասի այսօր ես եմ ուզում ձեզ զգուշակեմ։ Սրան խառնվեցին իրար, ոնց թե բան, ասի եկեք ստեղ։ Ասեցի՝ «Ձեր արածը շատ վատ բան է, ռուսերեն եմ հետները խոսում»։ Ասում եմ՝ «Ձեր արածը շատ վատ բան է, դուք մարդկանց խաբում եք, շեղում եք»։ Ուրիշ այս կինը շրջվեց ինձ, ասեց՝ «Բայց չէ որ ես լավ բաներ եմ ասում, վատ բաներ չեմ ասում, այդ մարդու մասին լավ լուրերն եմ ասում»։ Ասի՝ «Ուրեմն դու բացի են որ խաբում ես, կեղծավորել ես»։ Ոնց թե ասեց, հա, ասի՝ «Աստված, երբ որ մարդուն բան է ասում, Աստված միշտ ճշմարտությունն է ասում. Աստված ասում է, եթե ընտրես այս ճանապարհը, վերջը ստեղ է տանելու քեզ. Եթե ընտրես այս ճանապարհը, վերջը այստեղ է տանելու քեզ»։ Մեր Աստվածը մեզանից գաղտնիք չի պահում, ճշմարտությունը չի շեղում, ճշմարտությունը կամ ճշմարտանման բաներ չի ասում մեր Աստվածը մեզ։ Ուրեմն տեսնում ենք, որ չարի ծառաները ինչ են անում, շեղում են, ինչը քեզ հաճելի է այդ կասեն, եւ այլն, եւ այլն։ Եվ այս մարդիկ այդպես լսելուց հետո թողեցին, գնացին, վկայեցի իրենց, ասացին, «Նայեք, Աստծո առաջ դուք պատասխան եք տալու, որովհետեւ այսքան հոգիների հետ եք դուք խաղում»։ Երկրորդ վկայությունը, որ ուզում եմ պատմեմ, էլի իմ կյանքի հետ տեղի ունեցած, տարիներ առաջ ընկերոջս հետ գնացել էինք բուհերից մեկի մոտով էինք անցնում, և շատ երիտասարդ աղջիկներ ու տղաներ հավաքված էին այդ բուհի մոտ։ Ասեցի՝ «Տեսնես, էս ինչ ա եղել, ինչու են այսքան ժողովուրդ հավաքվել»։ Դու մի ասա, մի հատ հիվանդ տղա նստած աստղերի գծագրով և այլն, այսպես զգուշակություններ էր անում, այս ընկերս էլ անհամբեր, որ մոտեցավ այդ մարդկանց մեջ, նայեց սրա դեմքին, ասեց՝ «Քեզ սպանելու են»։ Այս ընկերը շրջվեց ինձ, ասեց՝ «Տեսար Լևոն, էսի ճիշտ ասում, ինձ էլի են այտենց բան ասը»։ Ասեցի՝ «Այ տղա, սրանք խաբողներ են, մի հավատա, ես քեզ կապացեմ, որ խաբում են»։ Այս տղայի հետ ժամադրվեցի։ Հաջորդ օրը այս ընկերոջս հետ գնացի, ուրեմն նստած է իմ առջև, ասում եմ՝ «Դե գուշակի ընկերոջս վրա»։ Էսի ասեց՝ «Դու որստեղ ես, ես չեմ կարա գուշակեմ»։ Ասի՝ «Այո, սատանի ճտերը վախենում են Աստծուց, իրա զորությունից, դրա համար է չեն կարա»։ Ասի՝ «Ինչ ես խաբում մարդկանց, ուր ես այս ջահելների ապագայիդ խաղում»։ Ասում է՝ «Դե հիվանդ եմ, տուն եմ պահում, դեղ ա պետք առնել»։ Ասի՝ «Է դեղ ես ուզում առնել, մարդկանց խաբելով ես ուզում դեղ առնես»։ Այդ ժամանակ երիտասարդ էի, տաքարյուն էի, տենց շատ նախանձախնդիր էի, տենց մարդկանց հետևից ընգնում բռնում էի, որ ասեի՝ «Արածդ վատ բան է»։ Բայց տարիներ անցան, հասկանում եմ, որ Աստված ոնց որ միամտաբար էլ պահել է ինձ, բայց այն բանը, որ ես միշտ ոնց որ Պողոս առաքյալը ասում, ամեն բան գերի ենք անում Քրիստոսի գերազանց գիտության համար, ուզում եմ, որ տիրոջ զորությամբ և շնորհքով մինչև կյանքիս վերջ իրաքաջ վկան լինեմ։ Ուրեմն տեսնում ենք, սիրելիներ, որ Աստված հետաքրքիր բան ասում. «Ձեր մեջ թող չգտնվի այնպեսի մեկը, որ իր տղան կամ դուստրը կրակով զոհի»։ Ուրեմն այդ հին ազգերի մեջ սովորույթներ ա եղել, որ կուրքեր են սարքել և առաջնեք երեխեքին, գցել են կրակի մեջ, զոհել են։ Ահա ճիշտ էս աստվածաշնչյան համարը, որ ուրիշ թարգմանությունների մեջ գրված է՝ «Մեկը չգտնվի իրա տղան կամ աղջիկը կրակից անցկացնի»։ Չակերտավոր բողոքական եղբայր քույրերը, վերցնելով այս համարը, մեզ հայ առաքելական եկեղեցու զավակներին կամ եկեղեցուն մեղադրում են, ասում են՝ «Դուք տեսեք, հեթանոսական բան եք անում, տրնդեզ եք անում, կրակի վրով ձեր երեխուն անցկացնում եք»։ Սա ի՞նչ է, շատ հասարակ պարզ տգիտություն, սիրելիներ։ Այստեղի Աստծո խոսքը ասում է՝ «Մեկը չգտնվի, որ իրա տղային և աղջկան կրակի մեջ զոհի»։ Բայց դե առնդարաչի ի՞նչ է, տրնդեզի կրակի ի՞նչ է։ Ընդհակառակը մարդիկ որպես ուրախություն վրայից թռել են, մարդիկ են եղել, որոնք հավատացել են կրակը Աստվածա, բա որ Աստվածա ոնց ա թողում իրա գլխի վրայից թռնես, և այլը շատ պարզ ժողովրդական ուրախանալու տոն ա եղել,
Դե առն ընթարաճի բուն խորուրդը տիրոջ ընթարաճ գնալ, նա ոնց որ Սիմոն ծերը արեց։ Այդ երկրորդ մասը, որ մարդիկ ուրախանում են, բան, սա կապ չունի հոգևոր ոչ մի բանի հետ։ Բայց այն մարդիկ, ովքեր այո, այդ կրակը կվերցնեն, խորհրդապաշտական երևույթներ կտան դրան, հավատալիքներ կվերագրեն դրան, օրինակ մարդիկ կան, այդ տարն ընթարաճի ածուխը տանում են տան մեջ, շորով փաթաթում, բարձի տակ են դնում, շորի փեշ են այրում, ես ինչ հա, կախարդական բաներ սիրելիներ, հոգևոր կյանքի հետ կապ չունեցող բաներ են սրանք, ինչ եմ այսպես մանրամասն ասում, ցավոք սրտի շատ քույրեր, եղբայրներ այս տեսակ բաների մեջ ընկնում են, առանց հասկանալու, առանց իմանալու Աստծո խոսքը ինչ ասում, և երկրորդային, երրորդային, տասերորդային բաներին սկսում ենք հավատք տածել և այդ բաներից սկսում ենք բռնվել, հետո չարը սկսում է ներգործել մեր վրա, ասում ենք, վայ աման, այս փորձանքը որտեղից եկավ իմ գլխին։ Ուրեմն շատ զգուշ լինենք և տեսնում ենք, որ Տերը ասում է, մեկը չգտնվի, որ իր տղան կամ աղջիկը կրակին զոհի։ Ուրեմն չար բաներ են արել, չար սովորություններ ա եղել, կրատներ ա եղել, որ այսպիսի բաներ են արել։ Հաջորդը ասում է, մեկը չգտնվի կախարդություն կամ գուշակությամբ զբաղվող։ Աստծո խոսքը, որ կարդում ենք, առաջի դեպքը հանդիպում ենք Ելից գրքի մեջ, երբ որ Մովսեսը գնում է Իսրայելին ազատելու, հիշում եք, գավազանը գցում է օձ դառնում և Փարավոնը կանչում է իր կախարդներին։ Եվ իր կախարդներն էլ են այդ տեսակ զորություն վերում, բայց մի տարբերություն, Մովսեսի օձը ուտում է ինչ անում այդ կախարդների օձերին, այսինքն Աստծո զորությունը, որ Հիսուսը, հիշում եք, գնալուց հետո ասեց, ինձ է տրված ամեն իշխանություն որտեղ, թե երկնքում, թե երկրի վրա, մենք փոխանակ գնանք այս ամեն զորություն, իշխանություն ունեցող Տիրոջ մոտ, մեր հույսը իր վրա լինի, մեր հույսը դնում ենք փուչ կախարդների, գուշակների, բախտահմայող, սուրճի բաժակնայող կամ չգիտեմ ինչերի վրա, ես ինչը, շատ վատ բան ասա։ Ուրեմն Աստված ասում է, մեկը չգտնվի կախարդ կամ գուշակությամբ զբաղվող։ Այս երկրի վիճակը, որ ծանր էր, պատերազմական էր, մարդիկ կային, որ գուշակություններ էին անում, գնում էին կախարդներին, փող էին տալիս, ասում են, մի հատ գուշակեք այս երկրի վիճակին ինչ ալնելու, աղջկաս ճակատագիրը ինչ ալնելու, ես ամուսնանալու եմ, թե ոչ, և ցավալի է, և փաստ ասա սիրելիներ, որ այս կախարդության մեղքը այսօր շատ-շատ թե դպրոցականների մեջ և թե երիտասարդների մեջ տարածվում է։ Ես էլ էի երեխա այդ ժամանակ, մեր ժամանակ դպրոցում մեծ թափով լուրեր տարածվեց, որ կարակ կախարդություն անեք, անուններ գրեք թղթի վրա, ափսեպը տտեք և այլն ու սենց, իրոք այդ զորությունները իրական էին, մենք չէինք հասկանում։ Սա ինչ եմ ասում, սիրելի քույր երեխաներ, որ մենք մեր զավակներին, մեր երեխեքին ասենք, որ ոնց է երեխուն դաստիարակելու ծնող ասում, աման, կրակա, կրակի հետ չեն խաղում, կամ քարի հետ չեն խաղում, քարի մեջ արուն կա, չէ, սենց էին, չէ, երեխեքին դաստիարակում վախացնում, ճիշտ այսպես էլ մենք ասենք, նայի, դիվային զորությունները սրանք իրականություն են, Աստծո զորության տակից դուրս չգաս հանգարց, Աստծո օրենքը չմերժես հանգարց, չգնաս այդ չար ճամփեքի վրա կանգնես, սա շատ լուրջ բան է, որ մենք այսօր մեր զավակներին, մեր քույր եղբայրներին, մեր կողքիններին պետք է այս բաները զգուշացնենք, շատ-շատ մարդիկ են այսօր բռնված այս մեղքերով, շատ-շատ մարդիկ, հատկապես ընտանեկան հողի վրա, կին ու ամուսին իրար դավաճանում են, ենի նրա վրա թուղթ ու գիր անում, ենի նրա վրա և այլն, ու սենց քայքայվում են ընտանիքները, մենք ապրում ենք ընենց կարծես թե զորությունները չկան, ստից են, իրական են սիրելիներ, բա դրա համար, երբ որ մենք ինչի ենք երեխեքին տանում մկրտելու, ինչի ենք մենք գնում մկրտվելու, որովհետև մկրտության խորհրդի ժամանակ շատ մեծ բան է կատարվում, ազատվել մեղքերից, սրբվել դևերից, տեսեք ինչ ա լինում, սատանայի ամեն տեսակ զորությունները, կապանքները քանդվում ա մեր վրա, մեր երեխայի վրայից, եթե իհարկե հետո մենք չենք գնում, գիտակցաբար մտնում նորից չարի բաղջեն, այսպես ասաց, ուրեմն շատ կարևոր են այս բաները, սիրելիներ, ուրեմն Տերը ասում է, թող չգտնվի կախարդությամբ, գուշակությամբ զբաղվողներ, Մեսրոպ Մաշտոցի ժամանակ մենք տեսնում ենք, որ հատուկ կախարդներ կային, գյուղում նստում էին այդպես, այդ վհուկները, կախարդները,
Եվ հղի կանանց այդպես կախարդում էին երեխեն իրա մոր փորի մեջ։ Այսօր չար աշկը, չար լեզուն, սրանք կարան ազդեցություններ ունենան մարդկանց վրա, եթե մենք Աստծո զորության պաշտպանված չենք, եթե մենք Աստծո հովանի տակից դուրս են գալիս, սատանայի ամեն տեսակ թակարդները, զորությունները կարան մեր վրա ազդեցություն ունենան։ Ուրեմն տեսեք ինչի է կարևոր, սիրելիներ, այս մկրտությունը ինչի է կարևոր, որ մենք Աստծո խոնար ձեռքի տակ ինչ լինենք, հզոր ձեռքի տակ խոնարվենք։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Տարիներ առաջ մի ընտանիք կար, հարևանը գալիս այդպես իրանց տուն սուրճ խմելու, ասում է, բաժակը տուր նայեմ, այս կինը ասում է, դե չեմ հավատում, էլի, նայես, չնայես, ինչ չի հետաքրքրում։ Հա, ասում է, ոչինչ, թող չհետաքրքրի, տուր նայեմ։ Երեք բան ասում է այս կնոջը, բաժակը նայելուց, ասում է, գիտես, չգիտեմ որտեղից Ռուսաստանից քո տուն մարդ ա գալու, ասում է, այ մարդ, մենք Ռուսաստանում ոչ բարեկամ ունենք, ոչ ազգական, ով պետք ա գա։ Երկրորդ բանը ասում է, գիտես, տանդ մեջ մեծ խնջույք ա սպասվում։ Եվ երրորդ բանը ասում է, աղջի, ասեմ թե չասեմ, ասում է, ասես, չասես, չեմ հավատում։ Ասում է, գիտես, ամուսինդ քեզ դավաճանում, էսի ծիծաղում ա, ոնց կարա տենց բան լինի։ Անցնում են ամիսներ, չգիտեմ ամուսնու կողմից որ բարեկամը Ռուսաստանից իրոք գալիս ա, գումար ա տալիս, սրանք քեֆ են անում, ուրախանում են, այդ թեժ պահին այս կինը խոհանոցում մտածում ա, այ մարդ, այս կնգա ասած եղավ, այս ինչ բան ա, ուրեմն իմ ամուսին ինձ դավաճանում ա, ամեն բան վերջանում ա, խեղճ ամուսինը գալիս ա տուն, կինը սկսում ա արձակվել վրեն, այլանդակ դու ինձ դավաճանում ա, աղջիկ ջան, ասում ա, ինչ եղավ քեզ, ով ա քեզ տենց բան ասը, բա սենց, այն աշճանի ա հասնում, որ բաժանվում ա, բաժանվելուց հետո, տարիներ հետո այս աղջիկը դառնում ա քրիստոնյա, նոր հասկանում ա, կարդում Աստծո խոսքը, որ ասում ա, ամեն գուշակություն անող պիղծ ա իմ առաջ, եւ ինքը ականջ ա կախել, լսել ա այդ պիղծ բանին, սատանան ինչ ա անում, գիտեք, այո, ճշմարտա նման մի քանի բաներ կասի, բայց վերջում նենց ա անում, որ կյանքդ կործանվի, այս ա ամբողջ թույնը։ Քույրերից մեկին էլ երազով իբր տեսիլք ա տեսնում, բայց Հիսուսը եկավ եւ ինձ իշխանություն տվեց կոֆեի բաժակ նայելու։ Այս քույրը քրիստոնյա մարդ ա լինում, քնից արտանում աղոթք ա անում, ասում ա, Աստված ոնց կարա իր խոսքին հակառակ բան ասի երազի մեջ կամ իսկական, իմանալով ասում ա, հետից գնա սատանա։ Դուք հիմա պատկերացնում եք, մարդը Աստծո խոսք չիմանա, բաներ տեսնի, ինչ կլինի, եւ սատանան ինչ ա անում, սիրելիներ, քանի որ ինքը լուսափայլ հրեշտակի նման ա, ինքը կերպարանքներ կարա ընդունի, կարա խափի քեզ, եւ եկեղեցու հայրերը ասում են, միշտ ապի երազիդ մեջ էլ անգամ Աստուն տեսնելուց ընգնել երկրպագել, շատ զգուշ եղի, կարա չարը կերպարանքը փոխած հայտնվի եւ դու մի ասա դևին ես երկրպագում, շատ զգուշ ապետ լինել այս բաների մեջ։ Ասում է, ձեր մեջ թող չգտնվի թրջուններին նայելով կանխագուշակումներ անել։ Այսօր տարբեր տեսակի կախարդական բաներ են մարդիկ անում, բնական ուժերով եւ այլն եւ այլն, պատարակի ժամին գնալուց շատ տեղեր մարդիկ էի տեսնում, եկեղեցու պատի տակ կանգնում էին դեմքով պատին, ինչ-որ բաներ էին խաղում պատի հետ, ասես ես ինչ են անում այս մարդիկ։ Երբ որ գնաց այդ մարդը, մոտեցա, տեսա թղթի բանի կտորներ են հատուկ մցնում եկեղեցու պատի մեջ, այդ կախարդները, ովքեր թուխտուգիր են անում, այն մարդիկ, ովքեր խաբնում են, ասում են, տար եկեղեցու պատի մեջ մցրամ, ուրազդ կկատարվի, ես կլնի։ Մեր եղբայրներից մեկի է դարձյալ երիտասարդ ժամանակ, այդ ժամանակ մի թերթ կար, որի մեջ տարբեր հայտարություններ կար, մի օր աշկովս հայտնվեց գրվածը, «Վերջի օրերի Աստվածամայր, այսինչ, այսինչ բաներ անող տիկին, այսինչ»։ Ասի, ով է այս տիկինը, որ սենց բաներ անում, այդ աղբոր հետ աղոթք արեցինք, հետո գնացինք սրանց տուն, տուն թե տուն, մի հերթ մարդկանց, բազմություն, հիմա տեսնեմ այդ դռան վրա հատուկ ցուցակ ա գրած, ովքեր մկրտված են, քիմիա են արել, էս են արել, են արել, չմոտենան ինձ, յանի չեմ բուժելու իրանց։ Երբ որ դուռը բացեց այդ կինը, դևի աչկերը, էլավ դեմը սենց, ասեցի, ով ա քեզ թույլ տվես սենց բան անես։
Եվ այդտեղ մի հատ աղջիկ էր կար, որ ծանր հիվանդ էր, երբ որ մենք այդտեղ Սրայեթ այդպես վիճեցինք բան, այդ աղջիկը չմտավ այդտեղ, եկավ մեր մոտ, ասեցինք շատ զգուշ եղեք, դուք եկել եք չար դևերի զորությամբ զբաղվող մարդկանց մոտ, և սրանք ձեզ խաբում են, մոլորեցնում են։ Այսօր ինչ ա թուխտուգիր անողը, այս մեկը անում ասում ա, ո՜, արի ես քանդեմ, այդ քանդում քեզ գցում ա ուրիշ բանի մեջ, դու ինչ գիտես, ինչ էր վրետ, ինչ արեց, ո՞վ գիտի, ոչ մեկ չգիտի, բայց մարդիկ հավատում են այդ տեսակ երևույթներին, ընգնում են սատանայի ճիրանների մեջ։ Եվ փառք Աստծո, այս աղջիկը գոնե այդ օրը չգնաց այդտեղ և ազատվեց։ Եվ ինչ էի ուզում ասեի ձեզ, սիրելիներ, ոչ մի կախարդ, որ մտնեք իրանց տուն, իրանք չեն վախացնում ձեզ։ Սրբի նկար կա, խաչա դրած, ավետարանա դրած, դու գնում ես միտեղ, քեզ թվում ա, բարի տատիկա, ո՜, այս ինչ կերպար ասա, այս սենց ա սատանան խաբում։ Եվ ասում ա, տարես մոմը սենց արա, տարես թուղթը սենց արա, ամուսնուց սենց արա, կնոջդ, երեխուդ, այսը, դրա համար Աստծո առաջ այս բաներ անողները պիղծ են, ասում է Աստծո խոսքը, մենք շատ զգուշ պետք ա լինենք, այդ թուղթուգիր արած իրը կարա ամենա թանկանոց բանը լինի, ես ինչ իմանամ, ինչ արե, դրա համար մենք ուր էլ որ գնանք, ուր էլ որ գնանք, ինչ տուն էլ մտնենք, մենք մեր սրտի մեջ միշտ աղոտ կանենք։ Մեր եկեղեցին ինչի ա տնորդնեքի այս բանը դրել, շատ սխանչելի մի բան ասա, հիմա կարողա տանս վրա թուղթուգիր ա մեկ արել, ինչ իմանամ, բայց երբ որ տնորդնեք ենք մենք անում, Աստված այդ սատանայի զորությունները քանդում ա, սիրելիներ, ինչ ենք տնորդնեք անում, քոտուն ինչ մարդիկ են գալիս, մկրտության ժամանակ Աստված մեր վրա ինչ ա դնում, պահապան հրեշտակներ, է ինչ իմանամ, այդ մարդը գալիս ա իրանը իսկական հրեշտակա, թե դևի հրեշտակա, մարդը չար բաներով ա զբաղվում, մարդը պիղծ գործերով ա զբաղվում, մեղքով բռնված մարդիկ են այս մարդիկ, և այդ մարդիկ գալիս են քոտուն, իրա հետ էլ իրա չար զորություններն ա բերում, այդ դրա համար տնորդեքները կարևոր ա, որ Աստված մաքրի այդ օդնել, մաքրի այդ մեր տուննել, սա շատ կարևոր ա, և այդ տնորդնեքի օրհնությունը կախված է տան տերերից, եթե ես բերում եմ տունս տնորդնեք եմ անում, էլի այդ տան մեջ հայոյում եմ, չգիտեմ, անպատվում եմ, պիղծ բաներ եմ անում, կախարդություն եմ անում, կոֆեի բաժակ եմ նայեմ, այդ օրհնությունը անեց կա ձեր գլխին դառնում, սիրելի քույրեր և եղբայրներ, մենք էսի միշտ իմանանք, ոչ մի օգուտ չկա այն տնորդնեքից, եթե այդ տան մեջ Աստծո հետո Աստծո օրհնյալ խոսքը կամ Աստծո այդ լույսը չի ճառակում դրանից հետո, մենք ջանք չենք անում, որ պահենք դրանից հետո այդ օրհնությունը, շատ կարևոր է էսի, մարդիկ կան ուղակի ձևա էլի, բերեցին քահանան արեց գնաց, ահա ես է արեցի, խիղճս հանգստացրեցի, սենց չի, բա հետո էլ պետք ա դու ջանք անես, որ այդ տան մեջ խաղություն լինի, սիրելի քույրեր եղբայրներ, ասում է ձեր մեջ չգտնվի նաև մոգություններով զբաղվող, այն ժամանակ մոգերը, տեսեք մենք Հիսուսի ծննդյան ժամանակ կարդում ենք մոգերը եկան, չէ, այդ ժամանակվա մոգերը դրանք գիտնականներ են եղել, այստեսակ մարդիկ են եղել, աստղային գիտություն են իմացել, երկրավոր տարբեր գիտություններ են իմացել, հա, այստեսակ մարդիկ են եղել, բայց այստեղ մոգեր, մոգություն անող, այստեղ ավելի շատ կախարդությանը վերաբերվող բաներ ասում, ասում ա, մոգություններով զբաղվողներ չլինեն, վհուկ կամ մեռելա հմա լինի, ոգեհարցությամբ զբաղվի։ Տարիներ առաջ Ռուսաստանում մի հատ կին գնում ա գերեզման, իրա տղու գերեզմանին, դու մի ասեք, ես գերեզմաններում հատուկ մարդիկ են նայում, ով ա հուսա լքված, ով ա ծանր վիճակի մեջ, մոտենում ասում ա, գիտես, ես կարամ օգնեմ, քո տղու հետ դու խոսաս, տղետ քեզ հայտնվի և այլն, ու հայ հեռախոսը համար ա տալիս, այդ հեռախոսը համարով այս կինը զանգում ա գնում ա այդ կախարդի մոտ, էսի ասում ա, ես աղոտք եմ արել, քո տղեն ասում ա, քո տունը պետք ա գրավ դնես, այսքան փող տաս, իմ հոգին դժողքի մեջը, եթե դու այսքան փող չփոխանցես, ես ինձ վատ եմ ազգում, ու երեխու անունից խոսքերը ասում իրան, բայց այն խոսքերն ա ասում, որ այդ իրա հետի օգնական արդեն, այս կնոջ մասին շատ ինֆորմացիա ունի, այսօր ինչ ա, ինֆորմացիա ավակելը դժվար ա, մարդկա գնում ա կախարդի մոտ, դու սենց անունով ընկեր ունես, այդ իմ ընկերներից մեկը մի օր տանը նստած եմ,
Վասելով եկավ մեր դուրը բացեց փաթաթվավ ինձ, Լևոն ջան, դու իմ իսկական ընկերն ես։ Ասում եմ, ի՞նչ ա եղել այդ տղա։ Ասում ա գնացել էի Քյավառի այսինչ կախարդի մոտ, ինձ ասես դու մի հատ Լևոն Աոնով ընկեր ունես, ինքը քեզ հավատարիմ ընկերը։ Այդ տղա, այսքան քո հետ ապրում եմ, դու չես տենում հավատարիմ եմ քեզ թե չէ, դի կախարդը ասի իր ասածով իմանաս, էսա։ Այն մարդիկ, ովքեր հոգևոր հիմք չունեն, ովքեր Աստծո խոսքը չգիտեն, օտար տարբեր քամիներից քշվում են աջ ու ձախ, ընկնում են տարբեր հոսանքների մեջ։ Հիմա ո՞րն է մեր քրիստոնյաներից դերը։ Մենք այտենց հարևան ունենք, մենք այտենց բարեկամ ունենք, ազգական ունենք, ոչ թե մենք ընկնենք իրանց ջրերը, այլ մենք ասենք, սիրելի բարեկամ, սիրելի ազգական, այս քո արած բանը պղծությունը։ Նախկինում կախարդներին թույլ չեն տվել գյուղում տանեն ընդհանուր գերեզմանում թաղել։ Գերեզմանից դուրս դեմքով գետնին թաղել են այդպես։ Պիղծ մարդիկ են եղել այս մարդիկ։ Շատ կարևոր է, սիրելի քույր երեխաներ, որ մենք այս բանի մեջ զգոն լինենք, զգուշացնենք, և այդ անեցքը, որը սերնդե սերունդ, այդ կախարդի սերունդները նույն անեցքի տակ գնում են։ Սա լուրջ բան է։ Եվ այս բոլոր գուշակություն բաներ անողները պետք է զգուշ լինեն, որ ասում է Աստծո առաջ այս մարդիկ պիղծ են։ Եվ ո՞նց է մեռելի հոգի կանչում, գիտեք։ Ու իրոք այդ մարդը ասում է, այո, ոնց որ տղուս ձենն է, այո, ամուսնուս ձայնն է, ի՞նչ է անում։ Այդ չարը կարա, այդ ձայնով, այդ երևույթով խոսա։ Եվ դու խափնվես։ Մենք տեսնում ենք արդեն Հիսուսից հետո առաքյալների ժամանակ ինչքան կախարդներ կային, հիշում եք, ինչ հրաշքներ էին անում, բայց առաքյալների զորությամբ ինչ էին լինում, պապանձվում էին, ջարդվում էին, փշրվում էր իրանց զորությունը առաքյալների զորության առաջ։ Հիմա հերթը մերն է, սիրելիներ, Աստված այդ զորությունը Սուրբ Հոգին տվել է մեզ, որ մենք քաջության հոգի ունենանք և մենք սրբությամբ ապրենք այս կյանքը։ Չվախենանք ոչ մի բանից, վախենանք մենակ տիրոջից։ Եվ Տերը ասում է, որովհետև տիրոջ համար պիղծ են այս բոլոր բաները, ովքեր զբաղվում են այսպիսի բաներով։ Այս գարշելի բաների համար Տերը նրանց վերցնում է քո առջևից, տեսեք, ասում են, արդար չի, Աստված ուր է այդ ազգերին հանում, Իսրայելին տանի տեղավորի ընդեղ, շատ արդար է։ Պիղծ բաներ անողները Աստծո աշկից վերանալու են գնան։ Սոդոմ Գոմորն էր դրախտի նման երկիր էր, ի՞նչ եղավ, Աստծո կրակին արժանացավ։ Հիմա նույնը մենք, մեր ազգը, չասենք քրիստոնյա առաջի ազգն են, հլը նայեք ինչ պիղծ զգուշակություններ ա լինում։ Պատերազմի ժամանակ մեկ այդպես զգուշակություններ էր արել, խոսել էր ու Աստծո անունից։ Եվ կարդում եմ այդ նյութերի տակ, մեկը ասում է, բա եթե էտի Աստուս չի, ի՞նչ է անելու, մի հատ ուրիշ հավատացյալ խոսում է, մի դատապետեք այդ մարդուն, չէ որ նա բարի բաներ է ասում, եմա ոչինչ, որ էտ էլ չլինի, յա, Աստո անունից խոսողը ոչինչ է, Աստո խոսքում ասում է, ով որ մարգարեություն անի սուտ դուրս գա, տարեք քարկոցեք, ի՞նչ է նշանակում Աստո անունից բաներ ասեմ, ու հետո ասեմ, հա լավ, չեղավ, ոչինչ։ Այս ինչը, չկա այսպիսի բան, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ շատերը այս տեսակ մարդկանց ջրերն են ընկնում, մոլորված են, մեկ, երկու բան ճշմարտանման բան են լսում, ասում են, ըհը, տեսակ, ասելա, այս ինչը ասելա։ Մենք չենք ասում Աստծո խոսքի ինչը ասում, մենք ասում ենք, այս ինչ աղջիկը, այս ինչ տղեն, այսպես բան ասեց։ Հետո չենք քննում այդ ասածները Աստծո խոսքով։ Հլը տեսնենք իրոք այս մարդու ասածը Աստծո խոսքով է, ավետարանով է, թե չէ։ Ով ինչ ասես, կարա գուշակի անի, բայց արդյոք դա է ճիշտ, արդյոք դա է Աստծուն հաճելի բանը, սիրելիներ։ Եվ Տեր ինչ է ասում, տիրոջը քո Աստծու առջև կատարյալ պետք է լինես, Աստված Իսրայելին ասում է, իմ առաջ դու կատարյալ պետք է լինես։ Այո, այսօր մենք ամեն առումով, սիրելի քույրեր, եղբայրներ, պետք է ձգտենք կատարյալ լինենք, պետք է ձգտենք Աստծո առաջ ճիշտ ապրենք, սիրելիներ, որ չլինի, թե Սուրբ Հոգուն նեղացնենք հանգարց, որով մենք կնքվել ենք փրկության օրվա համար։ Այսօր պայծառակերպության տոնն է, և այսօր մենք կարանք պայծառակերպվենք, չար պիղծ գործերը թողնելով, չ
չար ճամփաները թողնելով մենք էլ լույսի ջահեր լինենք, մենք էլ կարողանանք Քրիստոսի նման պայծառակերպվել եւ Քրիստոսի աստվածությունը, որ այդ լեռան վրա հայտնվեց եւ առաքյալները տեսան, իրաց ականջներով լսեցին, Աստված ուզում է, որ մենք Քրիստոսին լսենք եւ Քրիստոսը ինչ է ասում, ամեն այս տեսակ բաներ անողները իմ առաջ պիղծ են։ Ուրեմն չխափնվենք, սիրելի քույր երեխաներ, չընկնենք տարբեր տեսակ գուշակների այսինչի ձեռքը։ Եվ որպես վերջաբան մի կարճ բան էլ պատմեմ, վերջացնեմ։ Տարիներ առաջ մեր ազգականներից մեկը, որ ծանր հիվանդ էր, ծանր վատ առողջ էր, այդ մարդը ամեն տեղ դիմել էր։ Եվ գիտեք, այս մեր հասարակության վատը որն է, մեր ժողովրդի մեջ է։ Մենք հենց նեղն ենք ընկնում, ամեն բան անում ենք։ Մենք չենք հասկանում, որ լավ, եթե այս է ճիշտը, կպրաշկեմ այդ ճշտից, կարչեմ այդ ճշտին ու այսպես գնամ։ Մենք կախարդիել ենք դիմում, գուշակել, այնիշ գյուղի, այնիշ տատիկին էլ, ուր ասես տանում ենք, տենանք ով մեզ միջար կանի, սենց չի, սիրելիներ։ Եթե գիտեմ, անեց կա, բանա չեմ գնում, գյուղն է ստատիկի, այն ինչի մոտ, ես պետք է գնամ եկեղեցի, գնամ հոգևորականին, ասեմ, ոնց որ իմ վրա թուղթ ու գիր են արել, ոնց որ ես են արել, ինչ անենք, Տերա ջան, մի հատ աղոտ քարա, ոնց անենք, ինչ անենք, դիմելու տեղը դա է։ Երբ որ իմ ատամը ցավում է, ես մատորիստի մոտ չեմ գնում, ես գնում եմ ատամնա բուժի մոտ։ Մենք էլ գնում ենք մատորիստի մոտ, էլ հեծանիվ սարքողի մոտ, ուր ասես գնում ենք, ես ինչ վիճակը։ Եվ նեղության ժամանակ մենք հստակ իմանանք, որ մենք Աստծո դուռը պետք է գնանք, սիրելիներ, մարդիկ հուսալըքված, եվ այդ մեր բարեկամին ասի, ուր ասես տարել ես, էլի, ինչ կլնի, թող ես էլ հոգևորական հրավիրեմ ես մարդու համար մի հատ աղոտ քանի, փառք Աստծո հոժարեց, ու հետի միակ հույս եղավ, այդ աղոտքից հետո ոնց որ հաղորդություն էլ վերցրեց ու ննջեց, մահացավ այդ մարդը։ Ես է, մենք շատ քիչ բան գիտենք, մենք երբեք եկեղեցին շատ ենց չի ծանրանում սատանայից խոսա, դիվային ուժերից, զորություններից, մեզ պետք է Քրիստոսին ճանաչենք, Քրիստոսի լույսով լուսավորվենք, մնացած ամեն բանը իրա տեղը կընկնի։ Բայց այսօրվա չար ժամանակներից մեկն էլ սա է, թե հեռուստացույցով, թե լուրերով, բանով, այսօր կախարդային, դիվային բաները սկսում են գլուխ բարձրացնել։ Եվ այս զորությունների դեմ մեր պարտականությունն է, քույրեր, եղբայրներ ջան, հատուկ աղոթքներ անելը։ Տերը թող սատանային ու իրա զորությունները քանդու փշուրանի, թե մեր վրայից, թե մեր ընտանիքների, թե մեր եկեղեցու, թե մեր եղբարակցության, թե մեր երկրի վրայից, ու թող փառավորվի Հայրը, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, հիմա և հավիտյաններում, ամեն։